ոգեշնչված գործարար կանանցով, Ակբա բանկը վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի հետ մեկնարկել են ֆինանսական աջակցության նոր նախագիծ։ Մենթորինգ, դասընթացներ, խորհրդատվություն բիզնեսում կանանց ոգեշնչելու և նոր գաղափարներ իրագործելու համար։ Փոքրիկ Միքայելը մայրիկի հետ մասնակցում է գործնական հանդիպումների։ Դիանան լեզուների ուսուցման կենտրոնի տնօրեն է։ Նման հավաքները բաց չի թողնում, մասնակցում է թարմ գաղափարներ ձեռք բերում, մոտիվացիա ստանում բիզնեսը զարգացնելու համար։ Շեշտում է գործարարքին և մայրիկ լինելը համատեղելի դերեր են։ Երեխային վերջին հաշվով երջանիկ մայրիկ է պետք։ Իսկ եթե մայրիկը զբաղվում է իր սիրած աշխատանքով, ապա մայրիկը երջանիկ է։ Կանայք բիզնեսում ծրագրի շրջանակում ՎԶԵՊ-ը և Ակբա բանկը աշխատում են փոքր և միջին ձեռնարկությունների կին ղեկավարների հետ ներգրավվածությունը բիզնեսում ամրապնդելու համար։ Ակբա բանկը 2016-ից ՎԶԵՊ-ի հետ կանանց կողմից ղեկավարվող փոքր և միջին ձեռնարկություններին առաջարկում է հատուկ պայմաններով աջակցություն խթանելու կանանց գործարար ակտիվությունը։ Տնտեսության համար կարևոր է կանանց պոտենցիալի լիարժեք ներգրավվածությունը։ Մենք կարծում ենք, որ երկրի մակարդակով մենք ունենք շատ մեծ սենց պահոստային պոտենցիալ, որ կարող ենք օգտագործել։ Ինչ է պետք դրա համար, ընդամենը պետք է խրախուսել կանանց, օժանդակել, ցույց տալ որոշակի հնարավորություններ, որոնք հենց իրենք են բաց թողնում, և նաև ցույց տալ այդ հնարավորություններից օգտվելու եղանակը, որ շատ կարևոր է։ Եվ Ակբա բանկի միջոցառումների շարքով մեր բոլոր գործողությունները փորձում է այդ ամեն ինչը անել։ Ոգեշնչել կին գործարարներին ավելի լայն մտածել, նոր կապեր հաստատել և ընդլայնել գործակցությունը։ ՎԶԵՊ-ը կարևորում է գենդերային հավասարությունն անցումային գործընթացում և հենց մեզ մոտ էլ ղեկավար պաշտոններում շատ են կանայք։ ՎԶԵՊ-ը ձգտում է աջակցություն տրամադրել կանանց կողմից կառավարվող փոքր ու միջին ձեռնարկությանը, որպեսզի նրանք կարողանան տնտեսական աջակցողներ ստեղծել, աշխատատեղեր զարգացնել իրենց ընտունությունները, և հենց այս նպատակով սկսեցինք աջակցության կանայք բիզնեսում ծրագիրը։ Չվախենալ, հետ չկանգնել և քայլել նպատակի ուղղությամբ։ Հավաքված բոլոր կանայք սեփական հաջողության օրինակներով են կիսվում և հորդորում միմյանց զարգանալ ու զարգացնել երկիրը։